Վճռաբեկ դատարանը 3 բեկանելը Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անմեղության կանխավարկածի խախտումն արձանագրող դատական ակտերը։ 2018-ին Քոչարյանին սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ մեղադրանք առաջադրելուց հետո այն ժամանակ հատուկ քնչական ծառայության պետի պաշտոնը զբաղեցնող Սասուն Խաչատրյանն իր հրապարակային ելույթների ընթացքում մեղադրյալի վերաբերյալ հայտարություններ էր արել, որից հետո Քոչարյանի պաշտպանները դիմել էին դատարան։ Առաջին ատյանը մասնակի բավարարել էր հայցը, իսկ Վճռաբեկ դատարանը համարել է, որ Քոչարյանի անմեղության կանխավարկածի հարցով քննությունները իրավաչափ չեն եղել։ Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում զորամասի կացարանում 15 զինծառայողի մահվան գործով զորամասի հրամանատարի տեղակալը 2 ամսով կալանավորվել է։ Գլխավոր դատախազությունը 3 զինվորականի նկատմամբ քրեական հետապնդում էր հարուցել պաշտոնական ամփոփության համար։ Գործի նյութերով նա պատասխանատու լինելով զորամասում հակահրդեհային պաշտպանության կազմակերպման համար իր պարտականությունները չի կատարել, չի ապահովել զորամասի ինժեներասագրավորային վաշտին հակահրդեհային պաշտպանության միջոցներով, որի արդյունքում անզգուշությամբ առաջացել է մարդկանց մահ։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսելու վերաբերյալ գործը գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի սեղանին է։ Ազգային անվտանգության ծառայության կողմից նախաձեռնված քրեական վարույթն ուղարկվել է գլխավոր դատախազություն։ Դատախազությունից առաջ չեն հաստատել տեղեկությունը։ Գեղան Մանուկյանը իրավապաների ուշադրության կենտրոնում հայտնվել էր քուրդ ազատամարտիկների Թուրքիայում հայտնվելու դեպքում արած հայտարարությունների համար։ Արմենիա բուժկենտրոնի վերակենդանացման բաժանմունքում մահացել է Երևանի 28-ամյա բնակիչը, որին ծայրահեղ ծանր ախտորոշմամբ հիվանդանոց էին տեղափոխել Երևանի գնդի պարեկները, երբ նա դեպքի վայրում կասկածելի փաթեթ էր տվել, ինչի հետևանքով էլ ինքնազգացողությունը վատացել է։ Հունվարի 21-ին Օրբելի փողոցի թունելի մոտ իրավապանները կանգնեցրել էին Մերսեդես մեքենան, փորձել խուզարկել, բայց տղամարդն ինչ-որ բան էր կուտ տվել։ Շամշյանի տեղեկություններով մահացածի մայրը ոստիկանության նախկին բարձրաստիճան ծառայող է եղել։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի օպերատիվ բաժնի ծառայողները իրացնելով նույն բաժնում ստացված օպերատիվ տեղեկությունները նախորեին կեսօրին անձնական խուզարկության են ենթարկել կալանավորված անձի մոտ կարճատև տեսակցության եկած քաղաքացուն։ Խուզարկության արդյունքում վերջինիս ներքնազգեստում նախապես պատրաստված թաքստոցից հայտնաբերվել է փայլատի տեղով փաթեթավորված մարիխուանա տեսակի թմրամիջոցի նմանվող մոտ 13 գրամ ընդհանուր քաշով դեղնականաչավուն զանգված։ 3 ժամը 16:50-ի սահմաններում ահազանգեստացվել, որ Արշակունյաց պողոտայում Տիգրան մեծ հրատարակչության հարևանությամբ ավտոմեքենա է արվում։ Միջև հրշեջների ժամանումը կրակը փորձել են մարել քաղաքացիներն ու վարորդը, այնուհետև ժամանած հրշեջները մարել են 35-ամյա Վարդան Մկրտչյանի վարած Opel Astra Magnis-ի ավտոմեքենայում առաջացած կրակը։ Բարեբախտաբար ուժասներ չկան։ 3 խոշոր ավտովթար է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 16:30-ի սահմաններում Nissan Magnis-ի ավտոմեքենան Երևան-Սևան ավտոճանապարհի Չայնիի ոլորաններում դեպի Երևան ընթանալիս դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բազալտե եզրաքարերին ու առաջ ընթանալով շրջվելով հայտնվել արձագանք արձանի տարածքում։ Վթարի հետևանքով 3 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Աբովյան բուժկենտրոն, վթարի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Ոստիկանության գուգարքի բաժնի քրեական հետախույզները 3 ժամը 19:30-ի սահմաններում Եղեգնուտ գյուղի վարչական տարածքում ստուգման են ենթարկել ԳԱԶ-66 մագնիշի մի մեքենա, որը բեռնված էր 5.5 խորանարդ մետր փայտանյութով։ 27-ամյա վարորդը փայտանյութի օրինականության վերաբերյալ համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Հայտնել է, որ Եղեգնուտ գյուղի հարակից անտառից բենզասղոցի գործադրմամբ ապօրինի հատել է 1 կանգուն ծառ, նա ձերբակալվել է, փայտնար գրավվել։ Եկատերինբուրգի Լենինյան շրջանի դատարանը ազատ է արձակել 5 օրով կալանավորված հայկական համայնքի ղեկավար Մասիս Նազարյանին եւ ակտիվիստ Էլեն Կիրակոսյանին, որոնք հունվարի 23-ի բողոքի ակցիայով պահանջել էին բացել Լաչինի միջանցքը։ Այդ հավաքից հետո տեղական ոստիկանությունը կազմել է արձանագրություն, որում նշում է, որ Նազարյանը եւ Կիրակոսյանը կազմակերպել են իշխանությունների հետ չհամաձայնեցված հանրային միջոցառում։ Ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում ստացված տեղեկությունների իսկությունը պարզելու նպատակով իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների համաձայն ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության գումարտակի ավագ տեսուչը կոչումով մայոր և նույն դասակի տեսուչը կոչումով կապիտան 2022 թվականի նոյեմբերին ծառայություն իրականացնելու ժամանակ կանգնեցրել են ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ թույլ տված 2 տասնյակից ավելի վարորդների, որոնց նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ չեն կազմել, ավելին որպես կաշառք պահանջել և ստացել են տարբեր չափերի գումարներ կամ պաշտոնյական լիազորություններն անցնելով բաց են թողել տվյալ ավտոմեքենաները։ Փաստերի արդիվ ներքին անվտանգության վարչությունում իրականացված ծառայողական քննության արդյունքներով ձեռք բերված փաստաթղթերն ուղարկվել են հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ հունվարի 19-ին կաշառք տալու 13 դրվագով, կաշառք ստանալու 13 դրվագով և պաշտոնատար անձի կողմից լիազորություններն անցնելու հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։
Հունվարի 24-ին գիշերվա ժամը 2-ին ոստիկանության Ախուրյանի բաժնում հաղորդում է տվել Շիրակի մարզի Ջաջուրավան գյուղի բնակիչ 21-ամյա մի երիտասա։ Ըստ հաղորդման մոտ 2 ժամ առաջ, ինչ որ մեկը օգտվելով դռները բաց լինելու հանգամանքից իրենց տան դիմացից գողացել է ՎԱԶ 2107 մակնիչի իր մեքենան։ Դեպքին տեղյակ պահվեցին նաև գիշերային ծառայություն իրականացնող պարեկները։ Ազանգից մոտ կես ժամ անց Շիրակի մարզի պարեկները Ժիգուլին հայտնաբերեցին հենց Շիրակի մարզում և 32-ամյա մի տղամարդու կասկածանքով ձերբակալելուց հետո տեղափոխեցին ոստիկանության Ախուրյանի բաժին։ Նա ներկայացվել է տարածքային քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունվարի 19-ից երեկը ոստիկանության Արարատի բաժնում հաղորդում տվեց մի քաղաքացի, նա հայտնեց, որ 2 օր առաջ գողություն է կատարվել Նոյակերտ գյուղում գտնվող չբնակեցված և իր տնօրին մանը հանձնված տնից։ Դեպքի վայր մեկնած բաժնի օպերատիվ խումբը պարզեց, որ կոտրել էին շինության փայտե դուռը և գողացել զոդման սարք, էլեկտրական պտուտակահան, ջրատաքացուցիչ և այլ կենցաղային իրեր։ Ձեռնարկվեցին անհետաձգելի միջոցառումներ, իսկ բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ միջոցառումների արդյունքում ստացան տվյալ, որ գողություն կատարել է նույն գյուղի բնակիչ 17-ամյա մի երիտասարդ, գողոնն էլ գտնվում է նրանց տան խորդանոցում։ Ազանգից ժամեր անց պատանին ձերբակալվեց ու ներկայացվեց Վեդու քնչական բաժին, գողոնը մասամբ հայտնաբերվել է նախաքննությամբ, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության կենտրոնական բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1950 թվականին ծնված Սուրեն Ղազարյանը։ Սուրեն Ղազարյանի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ կենտրոնական բաժին, զանգահարել 010-53-0202 կամ 102 հեռախոսահամարներով։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի արևմտյան մաքսատուն վարչությունը բացահայտել է մաքսային կանոնների խախտման դեպք։ Օրերս արդեն Երևան չվերթով Հայաստանի Հանրապետություն ժամանած քաղաքացին, ՊԵԿ Արևմտյան Մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնում ընտրել է մաքսային հսկողության երկուղի համակարգի կանաչ ուղի ընթացակարգը։ Մաքսային հայտարարման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով, քաղաքացու կողմից կանաչ ուղի մաքսային հսկողության գոտու ելքի գիծը հատելուց հետո, քաղաքացին մաքսային ծառայողների կողմից ուղեկցվել է կարմիր ուղի հսկողության գոտի, որտեղ մաքսային հսկողության են ենթարկվել նրան պատկանող ուղեբեռները։ Մաքսային զրման արդյունքում պարզվել է, որ քաղաքացու ուղեբեռներում առկա է 10 տարբեր տեսակի և չափի չհայտարարագրված բնական մորթե մուշտակ։ Դեպքի առնչությամբ կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով նշանակվել է շուրջ 250,000 դրամի չափով տուգանք, չհաշվարկված մաքսային վճարների ընդհանուր գումարի 20%-ի չափով։ Բացի այդ նշված մուշտակները քաղաքացու կողմից ներքին սպառման համար բաստողու մաքսային ընթացակարգով հայտարարագրվել են, որի արդյունքում էլ վերջինիս կողմից վճարվել են օրենքով սահմանված շուրջ 1.3 միլիոն դրամի չափով մաքսային վճարներ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից համացանցում իրականացված ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ սոցիալական կայքերի էջերով տարածվում է գովազդային տեսահոլովակ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գազի վաճառքով զբաղվելու և Գազպրոմ Հայաստան ընկերության արժեթղթերում ֆինանսական փոքր ներդրումներ կատարելու դիմաց, իբրև թե կարող են մեծ գումարներ աշխատել։ Բացի այդ, պարզվել է նաև, որ վերոնշյալ գործողություններից զատ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Instagram և Facebook սոցիալական կայքերի Way to Success հաջողության ուղին անվանումով էջում նկատելով Gazprom ընկերության կողմից առաջարկվող բարձր աշխատավարձով աշխատանքի մասին տարածվող գովազդային հոլովակը շահավետ առաջարկից օգտվելու համար տրամադրել են իրենց անձնական տվյալները, որից հետո վերջիններիս հետ WhatsApp հավելվածով կապ են հաստատել, իբրև թե Gazpromի աշխատակիցները աշխատանքի մանրամասները քննարկելու նպատակով։ Դեռևս 2022 թվականի հունիսի 6-ին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը հայտարարություն էր տարածել, որում մասնավորապես նշել էր. Արժեթղթերի շուկայում մասնագիտացված մասնակցի կեղծված լիցենզիայի հիման վրա Gazprom Armenia Փակ Բաժնետիրական Ընկերության անունից հանդես եկող որոշ անձինք հրապարակային առաջարկի միջոցով փորձում են Հայաստանի Հանրապետությունում հաճախորդներ ներգրավել, առաջարկելով ներդրումային ծրագրեր։ Հաշվի առնելով, որ նշված կազմակերպությունը չլիցենզավորված գործունեություն է իրականացնում և չի գտնվում կենտրոնական բանկի վերահսկողության տիրույթում, հորդորում ենք զգոն լինել, չվստահել և չարձագանքել նման առաջարկների, զերծ մնալով նշված առաջարկի ներքո ցանկացած գործարար հարաբերություն հաստատելուց։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում կատարված ուսումնասիրությունները ցույց են տվել նաև, որ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի տարածած նախազգուշացնող հայտարարությունից հետո էլ օգտատերերը շարունակում են տրամադրել իրենց անձնական տվյալները հեռախոսահամար, էլեկտրոնային հասցե և բանկային հաշիվ։
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը քաղաքացիներին կոչ է անում խուսափել եւ զերծ մնալ միջազգային չափանիշների խարդախության սխեմային մասնակցություն ունենալու գայթակղությունից, ոչ պաշտոնական կայքերում հրապարակվող կասկածելի ծրագրերում ներդրում կատարելու առաջարկներից, ինչպես նաեւ չտրամադրել անձնական եւ բանկային հաշիվների վերաբերյալ տվյալներ ֆինանսական կորուստներից խուսափելու նպատակով։ Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 56 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 12, անձնական ունեցվածքի գողության 8, մարմնական վնասվածք պատճառելու խարդախության եւ ընտանեկան բռնության 4-ական, ցենք զինամթերքի արգրավման ու պաշտոնական կեղծիքի կամ ամփոփության 3-ական, կողոպուտի եւ ապօրինի ծառահատման 2-ական, պետական սահմանն ապօրինի հատելու եւ ահաբեկչության մասին սուտ տեղեկություններ տարածելու եւ այլ հանցագործությունների 1-ական դեպ հայտնաբերվել է 1 անհետ կորած 4 հետախուզվող կամավոր ներկայացել 3-ը։ Անցած 1 օրում արձանագրվել է 12 պատահար, 18 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։